Բարև ձեզ, իսկ դուք գիտեիք, որ 100 դոլարանոցի քաշը 1 գրամ է։ Հիմա փորձենք։ Դնում եմ, սրանը ուղիղ 1 գրամ է, բայց միշտ չի, որ 100 դոլարանոցը կշռում է ուղիղ 1 գրամ։ Նույնիսկ նոր արտադրված կամ շատ լավ վիճակում գտնվող 100 դոլարանոցների քաշը մի քիչ տարբեր է։ Կարա լինի 0.98 գրամից մինչև 1.02 գրամ։ Բայց եթե 100 դոլարանոցը մաշված է, կեղտոտ է, հին է, խոնավ է, իրա քաշը կարա լինի 0.95-ից մինչև 1.05 գրամ։ Հիմա կշեռքի վրա մի հատ 100 դոլարանոց է, ես 9 հատ էլ ավելացնեմ։ Ահա։ Քաշը պտի լինի 10 գրամ, բայց 9.9 գրամ է։ Հիմա 10 հատ էլ ավելացնեմ, թող լինի 20 հատ։ Քաշը պտի լինի 20 գրամ, բայց 19.7 գրամ է։ Հիմա 10 հատ էլ ավելացնեմ։ Քաշը պետք է լինի 30 գրամ, բայց ստեղ 29.4 գրամ է։ Ստացվում է, որ իրանց բոլորի քաշերը տարբեր են։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։